Դեղցավանի հարակից դաշտերում դեղցենիների վարակ է սկսվել։ Մորեխները գրավել են դաշտը։ Առողջ ծառերը մի քանի ամսվա ընթացքում դեղնում, հետո չորանում են։ Պտուղները չեն հասցնում հասունանալ ու շուկա դուրս գալ։ Այն կարմրաթուշ խոշորները վնասում են։ Տես մանրա, բան ասկի վնասված չկա, էսի ոչ հավաքելու ենք, ոչ էս, էս ծառից օգուտ չկա բաշի, շատ մանրա չէ։ Չեն գնում, չէ, էսի, էսի կորիզն է, էսի վսյո։ Դեղցավանցի Սամվել Պողոսյանի այգին գրեթե 1 հեկտար է։ Դեղցի առաջին հավաքն է, բայց այգեգործը մտավախություն ունի, որ երկրորդ-երրորդ հավաքներին չեն հասնի։ Կրծողներ են հայտնվել ու լուրջ վնասներ հասցրել այգիներին։ Շուտ է հիվանդանում եղանակների անձրևի պատճառով։ Սերսկում ես հաջորդ օրերի հիվանդա, այսօր սերսկեցի, վաղն էպտի սերսկես։ Մեռած ծառերը հատել է, տեղը արքայանարնջի ծառեր հիմնել, քիչ-քիչ կվերացնի դեղցի ծառերը, ասում է դեղցի աշխատանքը շատ է, խնամքը հատուկ։ Որը շատ ունի, կտենակ որ ծառերը կան, արանքներում չկա, որը հիվանդա եղել, հանել ենք։ Հենա այն ծառը, ասենք չեն կտրել, մնացել է, բայց տեսեք արդեն չորացել է այն ծառը։ Այդենց որ դե բացակայա, այդենց աղի կտրել հանել ենք։ Դժվարն էնա որ փուշա։ Վրեքներս քորագալի, ամեն գործել իրա դժվարությունն ունի։ Նաև դժգոհ է դեղցի մթերումից, մթերող ընկերություններ տարածաշրջանում գրեթե չկան, բացի այդ նրանց հարկավոր է արտահանման ենթակա, որակյալ դեղց, իսկ այս տարվա բերքը ոչ արտաքնապես է փայլում և ոչ էլ քանակով, պատճառը հավանաբար նաև առատ գարնանային անձրևներն են, որոնք խանգարեցին փոշոտմանը։ Պրոբլեմատիկա, չենք կարում ծախենք։ Հավաքում ենք, տանում ենք խանութներին հատիկ-հատիկ տալով, սկի չեն էլ ուզում եկան են։ Մի քիչ որ ինքը դեղցը նոր է, այս պահին իրանք ասում են թանկա չենք կարող ծախենք, բայց այն ինչ ցանկել չի էլի։ Այս պահին իրադեսենք դեղի փող ավելի շատ է հելում, քան ստե դեղցի գինը։ Մորեխներից փրկված չնչին բերքն էլ գյուղացիները սպառում են 250 դրամով, որն էլ նույնիսկ ոռոգման ջրի ծախսը չի հանում։ Շուկայական տեսքը կորցրած դեղցը երբեմն հասնում է շուկա, հետո վերադառնում տուն, վերամշակման ենթարկվում, տնական օղու համար գերազանց հումք դառնում, ասում են բնակիչները։ Զավոտ չկա, բան չկա, որ հավաքես, տանես, ծախես։ Ասենք չենք դնում միանգամից ծառը հանենք արանքից, մի տեսեք առալուկ ենք դրել, որ ենի հանենք ենի, քիչ-քիչ կամաս-կամաս վերացնում ենք ենի։ Դեղցի հայրենիք դեղցավանում մի քանի տարի հետո դեղցի այգիներ խոշորացույցով կգտնենք։ Լավ չի եղնում, մենք քիչ այղնում։ Դրել էլի որ հանենք, պրծենք։ Շատ քիչ այլի դեղցի այգիներ արդեն։ Լրիվ կտրտեցին, հանեցին։ Դեղցավանից մենակ անունն է մնացել։ Մանանավարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրեր անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։